կարող ասեմ, որ մեր պայքարը ոչ մի շարժ չունի, ես կրկնել եմ ու կկրկնեմ, որ հիմա էլ ուզում են իրանք ոնց որ Ռուսիա ասած բալինո գալավինած դարով ու ուզում են մեծ մեկնաբանություն տան, թե որևէ մեկը ինչ որ ակնկալիք ունի, ամեկը իր շահ ունի, ամեկ ինչ որ մի բանի համար, ոչ մեկս ոչ մի շարժ չունենք։ Ես անձամբ ոնց որ հիմա վերջերս եկավ Ամստերդամի արտիստ կենտանաբանական այգու տնօրենը, որին շատ լավ ճանաչում եմ, Մայք Բալյանը, եւ շատ այսպես ինտերվյու տվեց առանց իմ անունը տալու, եւ այնպես հերվից ասվում է, որ ինչ-որ այն մարդիկ, որոնք զբաղվել են կենտանիների կոնտրաբանդայով, ապօրինի արևտրով եւ այլն։ Ես նաեւ բոլորի ուշադրությունը դարձնեմ, որ հիմա ով որ անունը տվեր, կոնկրետ այդ Էկո Նյուզ և Սիլվա Ադամյանը, որին ես մի անգամ զուշացրեցի, ասացի մեր անունը մի տվեք, ես ունեմ ինձ մոտ հիմա վճի վրա կատա վճի վրա, որտեղ նշված է, որ մենք ես ու եղբայրս ոչ մի կապ չենք ունեցել ոչ մի կենդանների արևտի ժամանակին, ու մեզ ազատել են առանց ոչ մի մեղադրանքի։ Ես այսօր արդեն դատի եմ տալիս Էկո Նյուզը զրպարտանքի համար, հեսա այստեղ ինձ մոտ բարոկ հետո նկարած էր կայքում գցել, սա է, սա իմ մոտ այդ դատավճիռն է։ Ես ուզում եմ ասեմ, որ վերջի փրփուրներից են բռնվում, ոնց որ խեղդվողը, այդ Էկո Նյուզը հրապարակեց ինչ-որ իմ ու երեխայիս նկարները, որը քննում եմ արդեն շատ ոչ նորմալ բան, երեխաս գեպարդի է սիրում, շատ լավ է անում, շատ։ Իմ երեխին է ձեռքի գեպարդը Ռուսաստանում նկարված, սիրում է երեխին, ոչ մի բան չեմ տեսնում դրա մեջ, բացարձակ։ Իրանք մի ծառայելությունից մյուսին են գեր։ Ու ես ունեմ բոլորի ուշադրությունը դարձնել, որ երբ որ այս նկարները հրապարակեց, ինքը սպասում էր, որ մի հատ մեծ ռեզոնանս կլինի, որ ինձ ուզում են ներկայացնի որպես ոչ կենդանասեր և կենդանիներին դաժան վերաբերվող անձ։ Հակառակ լրիվ հակառակ ռեակցիա եղավ, այնպես բաներ գրեցին մարդիկ, որոնք իհարկե չէին ճանաչում ինձ, այն ֆոտո էլ գցել, որ կապիկը, ձեռքը բան է, շամպանսկի բաժակ է։ Նույնիսկ Հարավային Աֆրիկայից մեկին, Ջեյն Անդերսոն ինչ-որ բան մեջկա, գրեց ես ինչ ա կատարում, ես նրան ուղարկեցի մեր նկարած ֆիլմը, բացատրեցի, որ այստեղ գնում է շատ մեծ կողմնապահություն որոշ մարդկանցից, որոշ սուտի կենդանասերներից, որոնք երբևիցե մի բան չասեցին, երբ որ այդքան սպան գնաց կենդանիների, այդքան լուսանկարներ, մի հատ լուսանկարի տակ մի բան չգրեցին, ես չեմ ասում մեզ սպանեին կամ Ռուբեն Խաչատրյանին, բայց այս թեման իշխան 8 ամիս է գնում, ոչ մեկ չեմ արձագանքում, նույնիսկ շների պաշտպանության ես անունը հիմա չեմ տա, երբ որ արդեն գգակ ասեմ, շատ լավ գիտեն իրենք ում մասն եմ ասում, խոսքը գնում է նրա մասին, որ շատ հիմնադրամներ կան, շատ, պետք է մենք հիմա պահանջենք, որ մտցնենք օրենք, որ ստուգվեն նաև այդ հիմնադրամները, շատ խիստ, որովհետև նրանք ոչ հարկ են ուծում, ոչ կան, ոչ մեկ չի հասկանում այդ փողերը եկան, ուր գնացին, ինչի վրա, մեծ փողերի մասին, խոսքը որտեր սրտաճում մի քարտաս, ես արտասամանցի եմ իմ բանով, իմ ամբողջ կյանքս ապրել եմ Եվրոպայում, Եվրոպայի Խաչատրյանն ասում է, Եվրոպայի ստանդարտներով նորմալ է առյուծներին քնածնել, առյուծներին, որոնք դեռ կարող են ճերմա վազվզեին այդ նույն միատը Վալեր Ավելսարքի, նրանք եղել են ոտի վրա, կերել են, խմել են, ինքնին նույնիսկ մարդեր գծել։ Բարեկի առյուծներ կա հիմա այգում, թող քնածնեն։ Ռոզարին քնածներ, եթե այդպես էր։ Ինքը հիմա տեղի կանքներ է բերելու ներկայացնելու, որ ինքը ճիշտ է։ Ես հարց տվեցի կոնկրետ հարց մի այդ կենդանասեր շնշուն պաշտպանող կազմակերպության, որը մեծ ես կարծում եմ շատ մեծ գործընթաց է ու արել են իրոք։ Եվ կոնկրետ հարց տվեցի, դու ո՞նց ես նայում այն փաստին, որ Ռուբեն Խաչատրյանը սպանել է առյուծները, ես չեմ համարում դա էվտանազիա, որովհետև էվտանազիա բառն են սովորել են, դա ծայրահեղ միջոցը, ամենածայրահեղ, որ բոլոր ուժումները անօգնական են, ամեն ինչ փորձում են անել, երբ որ արդեն մարդ է կամ կենդանին, այս պարագայում չեմ ուզում առանձնացնել, տանջվում է, էլ հնարավորություն չունի ապրելու, ինքնուրույն տանջանք է դառել, կյանքը դժոխք է վերածվել, այդ ժամանակ դա իհարկե մարդասիրությունն է։ Սա ես համարում եմ երեք առյուծի հանդեպ գենոցիդ, երեք կենդանների թագավորները ինքը սառնանում դրեց ճանապարհին, սրսկեց, տարավ ուրցազորում թաղեց։ Մի հատ հարց, ինչ գործ ունի ուրցազորը գերեզմանը, եթե իրանց ասելով նրանք հիվանդ են եղել, այսինքն ինքը վարակ է տարածվում առանց հեղձելու թաղելով մեր արքելանոցում, որտեղ կան մեր հովազները, չէ՞, իսկ կամ ուրիշ կենդանի, կապ չունի, դա ոչ մի
հիմա թղթերն ա վերելու, ես մեկ մեկա ոչ մի դեպքում չենք կանգնելու, մեր պայքարը լինելու ա մինչև վերջ, մեր պայքարը միայն այն ժամանակ կվերջանա, երբ որ Ռուբեն Խաչատրյան դերը բերեք մի հատ կենտանասեր հասկացող խելացի մարդ, որը կարող է կենտանաբանական այգով նորմալ զբաղվել։ Իհարկե դրսից շատ գեղեցիկ կա, գալիս են մարդիկ, մեր նույնիսկ շատ հարգելի Լենա Նազարյանը, բրավայի, բան գալիս են դրսից արտաքինից շատ լավ ա, դա մեր ձեր գումարով սարքած, բյուջեի փողերով սարքած ա, որ Հայկ Բալյանն ասում ա նախ շատ լավ կենտանաբանական այգիներից ա առաջին, ինչ ա եղել 11 թվականից բացի, որ կենտաների կեսը արդեն չկա, կես ահագին նվիրված ա, թե փոխանակված ա, հիմա անընդհատ փոխում են, մեկ փոխանակած ա, մեկ նվեր են տվել Իսրայելին, ինչի համար են նվեր տվել, ոչ մեկ չի հասկանում։ Անհատը 11-ը տանգը, մենք պահանջելու ենք ԱԱՑ-ից, մենք պահանջելու ենք բոլորից, մենք չենք կամելու, 11 թվականից շատ բծախնդորեն ստուգվի ամեն ինչը, ոնց են ասում, անհամարժեք փոխանակումները եւ այլն, մենք շատ կասկածներ ունենք, բայց դա մեր կոմպիտենցիան չի, մենք ունենք փաստեր, մենք ունենք մարդիկ, խնամողներ, որոնք բարձրացել են, որոնք խնդրել աղաչել են նույն Ռուբենին, որ մի սպան է կենտանիներին, առուզներին, աս որին պատասխանով է կենտանաբանական այգու տնորենը պատասխան, չես ուզում տարքո տանը զբայի, պլուս մի բան էլ ասեմ, էս ամեն ինչը նույնիսկ մի կողմ դնենք, նա արդեն ապրիլի, նա արդեն պատրաստ է կենտանի սպանելու, երբ որ իրան դիմել են օգնությունով, այդ մարդը ճարատած է Գյումրի տնորենը, տերը կենտանաբանական այգու, շատ վատ կենտանաբանական այգ էր, պետք էր փրկել, գումար չկա դրա, գումար չկա, ճիշտ է, Ռումենը առաջարկը առաջին եղել է, տեղ չունեն, բեր քնացնենք, խոսքը գնում էր 3 էկի մասին, մայր եւ 2 ձախեր, ձախը 2 տարեկան էր, մյուսը 3, մայրը 7, դրանց հենց որ գումար եղավ Սիլվա Ադամյանի հետ, հետ էլ պետք է մենք պահանջելու ենք հիմա այդ մարդկանց հետ, մենք արդեն կապի մեջ ենք, որոնք ուղարկել են այդ հիմնադրամ հետ, այդ հիմնադրամը ստեղծված Սոս Գյումրի կապի մեջ ենք, մենք բոլորին ուղարկելու ենք, ամբողջ երկրագնդին ուղարկելու ենք այդ ֆիլմը փաստերով, մենք նկարահանել ենք ֆիլմ, փոքրիկ ֆիլմ, որտեղ բոլոր մարդիկ, որոնք մասնակցել են այդ ամեն, եղել են կողքի այդ առուցների սկզբից մինչ վերջ, նրանք իրենց տեսած են ասում, իրենց խորհուրդ կտամ, դուք էլ նայեք, որ ոչ իր առանց պատժի ֆիլմա, կա Իմ կայքում, կա Կարենի, կա ամեն տեղ կա այդ։